Դերմի որոշ ժամանակ առաջ մենք իրարից առանձին ապրում էինք մեր առօրյա հոգսերով։ Մեկը առավոտյան շտապում էր աշխատանքի, աշխատանքից շտապում էր տուն, տանը մտնում էր ինտերնետ, որ աշխատանքային ծանրաբեռնվածությունը թեթևացնի։ Հետո ընտրում էր ընտանիքի հետ, բայց հայացքը ամեն օրը գցում էր հեռախոսին։ Հետո ֆիլմ կամ հաղորդում նայում ու գնում քնելու, որ առավոտյան նորից գնա աշխատանքի։ Մեկն էլ տանեցիներին տանը թողնելով հայտնվում էր իր սիրած շրջապատում ու փորձում էր բոլորին ապացուցել, թե ինչքան հզոր դեմք է ինքը ու ինչերով է առավել մյուսներից։ Մեկ ուրիշն էլ բռնկված պատերազմի, անհատի կամ պետական մասշտաբի։ Օր ու գիշեր պլանավորում էր հաղթանակ տանել ու թքած ուներ, թե քանի հոգի դրանից կտուժեր։ Այն մյուսն էլ այնքան էր լցվել չարությամբ ու նախանձով, որ նույնիսկ ինքնասիրությունը դրել էր մի կողմ ու սկսել էր սուտ լուրերով վարքաբեկել սեփական երեխուն։ Վարակի չէր թե չարությունը, թե նախանձը, ու թե անտարբերությունը մարդկանց, կենդանիների ու բնության հանդեպ։ Հա, բայց մենք դրան ընտելացած ապրում էինք, ու ոնց էս հարցին պատասխանում էինք «լավ ենք»։ Կորած կռիվների ատելության, բամբասանքի ու չարության մեջ մենք լավ էինք։ Այդ ամեն ինչը հերիք չէր, մեկ էլ հայտնվեց ուրիշ վարակ՝ կորոնավիրուսը։ Սկզբում հեռու էր, շատ չէինք ֆիքսվում դրա վրա ու շարունակում էինք լավ ապրել։ Հետո կամաց-կամաց կորոնավիրուսը մոտեցավ, մի քիչ լրջացանք։ Հետո պարզվեց, որ այդ վիրուսը վերաբերվում է աշխարհում ապրող յուրաքանչյուր մարդու։ Ամենուր հայտարարվեց կարանտին։ Մարդկությունը մեկուսացավ։ Ու գիտեք, հիմա նրա փոխարեն, որ խոսենք, թե ինչքան վատ բան է դա, թե քանի հոգի մահացավ, մահացավ արդյոք թե ոչ, թե արեստացիներ այդ վարակը, թե որ ազգն է մեղավոր եւ այլն, այդ մասին շատ նյութեր կան, բոլորս տեսել ենք։ Եկեք փորձենք նկատել այս ամենի դրական կողմը ու ճիշտ օգտվենք դրանից։ Կորոնավիրուսը ճիչ էր, կոչ էր սթափվելու։ Անտարբերությունը էկոլոգիայի ու երկիր մոլորակի հանդեպ անցել է բոլոր սահմանները։ Մենք մարդիկ փնթիության ու դաժանության մեջ կորել ենք, ու հա, սա սթափվելու կոչ է։ Կապ չունի ում կողմից, մարդու թե բնության, բայց սա սթափվելու եզակի առիթ է։ Նախ բոլոր նրանք, ովքեր փորձում էին արհեստականորեն տարբերվել մյուսներից, այդ նույն մյուսների պես հանդարտվեցին։ Հասկացան, որ աշխարհում ամեն ինչ չի մեր վերահսկողության տակ։ Պետությունների մեջ եղած լարվածությունը, որը կարող էր բերել մեծ պատերազմներ, եվս հանդարտվեց։ Հիմա բոլորս մեր տաներում ենք, իրարից խռոված ընտանիքները առանձին, իսկ բարիշները միասին։ Բարիշներն ունեն շատ լավ հնարավորություն ավելի շատ շփվել միմյանց հետ ու ավելի ամրապնդել ու վերագնահատել ընտանական արժեքները, շփվել երեխաների հետ ու կորոնավիրուսից առաջացած ճգնաժամը որպես օրինակ վերցնեն ու երեխեքին բացատրեն կյանքի կարևորությունն ու էկոլոգիայի մաքրության անհրաժեշտությունը, շեշտեն մարդկանց ու աշխարհի հանդեպ սիրով լցվելու ու շրջակա միջավայրը գնահատելու ու խնամքով վերաբերվելու կարևորությունը։ Իսկ խռով ընտանիքների համար սա լավ հնարավորություն է, որ վերլուծեն, թե ով ու որտեղ է սխալվել, ինչի համար են նրանք բաժան իրարից ու երկկողմանի բարիշելու եզրեր գտնեն։ Աշխարհի բոլոր մարդիկ այլ ազգի մարդկանց մեջ օտարություն չտեսնեն, այլ տեսնեն միայն տարբերություն ու այդ տարբերությունը երբեք չխառնեն օտարության հետ։ Այս ճգնաժամը հիշեցում էր, որ անմահ չկա։ Միթե այդ աստիճան նմանությունը մեզ բավարար չի գիտակցելու, որ մենք մի ամբողջ ենք։ Մարդիկ սովորել են առաջին հերթին իրար մեջ օտար բան փնտրել։ Առաջին հերթին նկատում են, որ դիմացին իրանցից չար կամ նիհար,
խելացի է կամ հիմար, իրանցից բոյովա, սիրունա, գեշա, մուկա, բացա, իսկ էտ էքան սխալը։ Սխալը, քանի որ մեր արտաքին ու ներքին նմանությունը շատ ավելի շատ է, քան տարբերությունը։ Ընդամենը, եկեք ընդունենք են աներքերի փաստը, որ մենք մի ամբողջ ենք, մի մեծ ընտանիք, ու եկեք պատվով կատարենք մեր տիեզերական առաքելությունը։ Անկեղծ կլինեմ, ես ինչպես և ցանկացած մարդ ուզում եմ, որ կորոնավիրուսը հաջորդ վարկյանից էլ չլինի, այլևս մեզ չանհանգստացնի, ու որ սա լինի վերջին պանդեմիան մարդկության պատմության մեջ, բայց և շատ կուզեմ, որ էդ մնա մեր հիշողության մեջ, որպես մարդ մնալու կոչ, ու ամեն օր, ամեն ժամ, ամեն րոպե մեզ սթափ պահի, որ մենք շարունակենք սիրել ու խնամքով վերաբերվել միմյանց ու շրջակա միջավայրին, որ երբեք չկրկնենք անցյալի սխալներն ու մեր մարմնական կապից ավելի շատ զարգացնենք մեր հոգևոր կապը բնության, կենդանիների ու միմյանց հետ։